Սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօր վալերահոսում։ Գյուղատնտեսության նախարարությունում այսօր հուլիսի 10-ին գյուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանը կհանդիպի լրագրողների հետ։ Նա կներկայացնի գյուղատնտեսության ոլորտում իրականացվող ընթացիկ եւ նախատեսվող ծրագրերը։ Հիշեցնենք, որ նախարարության վերջին տվյալներով հանրապետությունում ագրովերամշակող ընկերությունների կողմից մթերվել է շուրջ 2267 տոննա պտուղ բանջարեղեն։ Ընթացիկ տարվա պտուղ բանջարեղենի մթերումների գործընթացում ներգրավված են ավելի քան 25 ընկերություններ։ Շրջանառության մեջ կդրվի նոր նամականիշ Հայփոստ ընկերության նոր տեխնոլոգիաների զարգացման և ուսուցման կենտրոնում այսօր կմարվի և շրջանառության մեջ կդրվի մեկ նամականիշ նվիրված Եվրոպա 2017 ամրոցներ թեմային։ Նամականիշի մարմար պաշտոնական արարողությանը կմասնակցեն Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին, Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման հարցերով գլխավոր տնօրենության Հայաստանի, Ադրբեջանի, Բելարուսի և Արևելյան գործընկերության հարցերով բաժնի ղեկավար Վասիլիս Մարագոսը։ Հասարակական կառույցների քննարկման օրակարգում Սևանա լճից 100 միլիոն խորանարդ մետր լրացուցիչ ջրառի մասին ազգային ժողովի կողմից հաստատված օրենքն է։ Էկոլուր հասարակական գազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանը եւ Հայաստանի անտառներ հասարակական գազմակերպության տնօրեն բնապահպան իրավաբան Նազելի Վարդանյանն իրենց վերլուծությունները կներկայացնեն օրենքի բնապահպանական ռիսկերի մասին։ Հիշեցնենք, որ հուլիսի 6-ին ազգային ժողովն ընդունել է Սևանա լճից 100 միլիոն խորանարդ մետր լրացուցիչ ջրառ իրականացնելու մասին օրինագիծը։ Նշենք, որ Սևանա լճից ջրի բաստո Ման տարեկան թույլատրելի քանակությունը 170 միլիոն խորանարդ մետր է։ Կառավարության նոր ծրագրով մշակույթի ոլորտում սպասվում են մի շարք բարեփոխումներ։ Մշակույթի նախարարի տեղակալ Արթուր Պողոսյանը լրագրողների հետ հանդիպմանը կներկայացնի մանրամասներ սպասվող բարեփոխումների վերաբերյալ։ Այսօր տեղի կունենան Արմենիա միջազգային մրցույթի դաշնակահարների երկրորդ փուլի առաջին օրվա լսումները։ Այսօր նաև սպասվում է հայկական բարեգործական ընդհանուր միության համերգասրահում Արմենիա միջազգային մրցույթ փառատոնի շրջանակներում Աբգար Մուրադյանի անվան դուետի համերգը։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։